Սիրելի քաղաքացիներ, հիմա ես գտնվում եմ Թթու ջուրնավոր ճանապարհի վրա, որը Ճամբարակից Բերդ տանող ճանապարհն է, եւ նախկինում այս ճանապարհը հայտնի ա եղել որպես Սարի ճանապարհ եւ համապատասխանել է իր կարգավիճակին։ Իհարկե ասում են, որ Խորհրդային Միության ժամանակ այս ճանապարհը ասֆալտապատ եղել է, բայց համենայն դեպս անկախությունից ի վեր այս ճանապարհը երբեք բարեկարգված չի եղել եւ այդ անունը Սարի ճանապարհ իր մասին խոսում է եւ ըստ էության նաեւ լարվածության, սահմանային լարվածության պայմաններում շատ դեպքերում Բերդ խոշորացված համայնքի բնակիչները կամ Բերդ գնացողները եւ Բերդից Երևան եկողները ստիպված են եղել այս Սարի ճանապարհով գնալ, որը ականատեսները ասում են, որ կատաստրոֆիկ վիճակում ա եղել։ Իմիջիայլոց հետաքրքիրն այն է, որ մի րոպե, ինձ մի վայրկյան ցույց տամ։ Հետաքրքիրը այն է, որ այս ճանապարհը Երևանից Բերդ տանող ամենակարճ ճանապարհն է։ Հիմա մենք վերջին տարիներին այս ճանապարհը բերել ենք ահա այս տեսքի, որը մեր ժամանակակից պայմաններին համապատասխանող մայրուղի է, եւ հիմա Երևանից Բերդ եւ Բերդից Երևան ահա այսպիսի կարճ ճանապարհ գոյություն ունի, այսպիսի որակով, եւ սա պաշտոնապես մեր թղթերում կոչվում է Թթու ջուր Նավուր ավտո։